Washington-ում արդեն երկրորդորն է շարունակվում են հայ-ադրբեջանական բանակցությունները Միացյալ Նահանգների հովանու ներքո, այսպիսի բան երևի դեռ չէր եղել, չէ՞, արդեն վաղն էլ կլինեն այդ բանակցությունները, ինչ որ կարևոր բան է կատարվում այդտեղ։ Այո, ես ենթադրում եմ, պարոն Մնացականյան, որ այս մակարդակով և այս տևականությամբ ընթացող բանակցությունները որոշակի խորքային բնույթ են կրում, և ես չեմ բացառում, որ այս բանակցությունների արդյունքում մենք առաջիկայում հնարավորություն կունենանք ականատեսը լինել որևէ չասեմ վերջնական արդյունքի կամ գոնե հանգրվանային մի իրավիճակի, երբ փաստաթղթի տեսքով, այո, փաստաթղթի տեսքով առավել ևս, որ քիչ առաջ ազգային ժողովում վարչապետ Փաշինյանը հաստատեց, որ արկա է փաստաթուղթ, որի շուրջ բանակցում են կողմերը, սա նշանակում է, որ Հայաստան-Ադրբեջանի հարաբերությունների կարգավորման գործընթացը մտել է վճռական փուլ, դատելով նաև երեք Կրեմլի արձագանքները Պեսկովի և այսօր նաև Զախարովայի, որ որոշակի այնուամենայնիվ դիտարկումներ կան, նկատառումներ կան, ակնհայտ է, որ մենք առաջիկայում սպասում է, հնարավոր է, որ բեկումնային գործընթաց տեղ ունենա Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կարգավորման գործընթացում, բայց այդ չափավոր լավատեսությունը կամ ընդհանուր առմամբ ընթացող գործընթացը շատ փխրուն միջավայրում է տեղի ունենում, առավել ևս Ադրբեջանի հռետորաբանական ֆոնը և առավելապաշտական դիրքավորում է անցակետի տեղադրումը, մենք այդ մասին էլ իհարկե անցակետի տեղադրումը Թուրքիայի շատ այսպես ասած բացահայտ ակնարկները իր մասնակցությունը ընթացող գործընթացին Ադրբեջանի կողմից, այս ամենի չէ։ Կարծում եք այդ օթային սահմանի փակելը նաև դրա է։ Այո, այո, միամիտ չլինենք, իհարկե կարող է դա որոշակյորեն օգտագործվել նաև Թուրքիայի ներքաղաքական համատեքստում, նկատի ունենալով, որ մի քանի օրից այնտեղ նախագահական ընտրություններ են և Էրդողանի վարկանիշի հետ կապված խնդիրները կարող են իրենք որոշակի ազգայնական տրամադրություններ շոշափելու միտված քայլ լինի, բայց որ այս ամենը կապված է Վաշինգտոնում ընթացող գործընթաց հայ-ադրբեջանական հարաբերությունների վրա։ Պետք է ենթադրել, որ Թուրքիայի և Ադրբեջանի սրտով չեն այս ես չեմ բացառում, որովհետև չեմ բացառում, որովհետև ես գոնե առերևույթ մտպավորություն կա, որ Վաշինգտոնը փորձելու է պապանել իսկապես չեզոք միջնորդի իր կարգավիճակը և փորձելու է հավասարակշռել և թույլ չտալ ադրբեջանական առավելապաշտական դիրքի և ճնշումը Հայաստանի վրա, այս առումով և հաշվի առնելով Վաշինգտոն-Անկարա հարաբերությունների բարդ լինելը, ինչպես նաև նկատի ունենալով Ռուսաստան-Անկարա ջերմ հարաբերությունների այս ամբողջ սպեկտրը, նաև ռուսական որոշակի խանդը այսօր Վաշինգտոնում տեղի ունեցող գործընթաց դե Ռուսաստանը բացահայտ օգնում է Էրդողանին, այսօր հայտնի դարձավ, որ օգնում է գազի այդ վճարումները հետաձգում է, և Էրդողանը հայտարարում է, որ մեկ տարի գազը Թուրքիայի բնակիչների համար կլինի անվճար։ Սա լրջագույն ներդրում է Էրդողանի վերընտրման գործընթացում, ընդ որում պետք է շեշտել, որ Էրդողանին այդպիսի բացահայտ աջակցություն է ցուցաբերում նաև Ադրբեջանի նախագահ Ալիևը, վերջերս այնտեղ տեխնոլոգիական ֆորումը իրականացում, այսինքն մենք գործում ենք մի իրավիճակի հետ, երբ Թուրքիայի ներքաղաքական գործընթացները և հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման գործընթացը տեղի ունենում մի շրջանում, որտեղ և Վաշինգտոնի հովանու ներքո, որտեղ այս ամբողջի համատեքստում նաև Ռուսաստանի արձագանքները էլ ավելի են ընդգծում այս բանակցությունների որակը և հնարավոր արդյունքը։ Հասկանալի է։ Բայց այնուամենայնիվ կլինի նաև Մոսկովյան հանդիպում, այդ մասին արդեն բացահայտ անուսավորվել է, անուսավորվել է, ընդ որում Մոսկովյան էքսպերտները ասում են, որ կլինի ուրիշ մակարդակի հանդիպում, կլինեն Ալիևը և Փաշինյանը Մոսկովյան հանդիպման։ Հա, ավելի բարձր մակարդակ, բայց տեսեք, խնդիրը հետևյալն է, պարոն Մնացականյան, մենք վերջի երկու տարիների ընթացքում այս հարցը ընդ որում, ասեմ ձեզ, ամենաբարձր մակարդակով էլ է քննարկվել, ոչ միայն փորձագիտական, նաև առանձին լրատվական, այլ նաև քաղաքական կուսակցությունների, նաև Նիկոլ Փաշինյանի այդ հանդիպումների ժամանակ է քննարկվել, մեր հարցերի հարցը մենք ուզում ենք ստանալ այդ պատասխանը, թե այս զուգահեռ ընթացող բանակցությունները սինխրոն են,
Sunt mecă musin le rastau banacțiunele, Washingtonian, Hovanoțnu, Kremlian, Hovanoțe, Drang, nu ierana ca în paimane. Este absolut cum pe Khaoțian paimane. Baiți vând Haskanum, Khaoțian, în calum, Kremlum, Leriv, ail trama banuțiunului, Washingtonum, ail trama banuțiunului. E gone chiar că apatuțume vor tarata și genum rusacan. Պատկերացումները խաղաղության վերաբերեն այն է, որ դրանք կառավարելի կոնֆլիկտերը վերջնական արդյունքում չլուծվեն, այլ կառավարելի լինեն Ռուսաստանի հեգեմոն դերի ընդգծմամբ, արևմուտքում կարծես թե մի փոքր այլ հանգամանք է, որ տոտալ կարգավորում տեղի ունենա գործընթացի, բայց գինը այստեղ մենք պետք է շատ կարևոր հանգամանք նկատի ունենանք, այդ խաղաղության գինը ով է վճարելու. Mi-a în Hayastane? Շատ կարևոր, ամենակարևոր հարցը։ Դե՛ս եք, այստեղ ձեր նշած հարցերի շարանը ավելի է բարձանում, երբ մենք դիտարկում ենք ԿՊՊ-ի խնդիրը, անցակետի խնդիրը Լաչինում։ Բանացը կնեն հակառուսական ակցիա է որոշ ձևակերպումներով, որոշ գնահատականներով։ Այդ դեպքում անհասկանալի է ռուսական կողմի կրավորական։ Եթե սա Ռուսաստանի հեղինակությանը Ադրբեջանի կողմից հաստված հարված է, առավել ևս, երբ որ նույն Պեսկովը եւ Զախարովան ընդգծում են Հայաստան-Ադրբեջանի հարաբերությունների կարգավորման գործընթացում նոյեմբերի 9-ի, չկտրեմ ձեր մտքը, բայց կա նաեւ կասկածանք, որ ինչ որ խորքային պայմանավորվածություն կարող է լինել դրա հիմքում։ Ում միջև Ռուսների եւ Ադրբեջանցի։ Որ ինչ խանը լինի, չգիտեմ։ Տեսեք, Պեսկովը եւ Զախարովան ընդգծում են, որ Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կարգավորման գործընթացում պետք է հիմնվեն բացառապես նոյեմբերի 9-ի Եռակոմ հայտարարության վրա, որտեղ դա է իրավապայմանագրային հիմքը։ Անցակետ է ոտնարում հենց նոյեմբերի 9-ին։ Այո, հենց ես դրան էի բերում, եթե Ռուսաստանը համարում է, որ դա իր դեմ ուղված քայլ է, եւ դրանով վիրավորվել է իր քաղաքական արժանապատվությունը եւ հեղինակությունը, ինքը պետք է շատ կոնկրետ, հստակ, որտեղ դա իր դաշտում գտնվող գործընթաց է, այդ անցակետի լիկվիդացիան ապահովելու համար, բայց մենք տեսնում ենք, որ Ադրբեջանը ոչ միայն չի լիկվիդացնում այդ անցակետը, այլև խոշում է այսօր Ալիևը Շուշիում ընթացող որևէ միջանկյալ գիտաժողովի շրջանակներում անում է հայտարարություններ, ավելի նա շեշտում է, որ եթե Հայաստանը խաղաղություն չուզի, ինքը ուրեմն խաղաղություն չի լինելու, ավելին ընդգծելով, որ եթե Հայաստանը չգնա իրենց պայմաններով խաղաղության համաձայնագրի կնքման, իրենք ունեն այլ գործիքակազմեր, որոնք կիրառեն, ակնհայտորեն դա շանտաժ է, ակնհայտորեն դա ռազմական սպառնալիքի լեզուն է, որտեղ ուրիշ լեզու չի հասկանում Ալիևը։ Հիմա մենք պետք է հասկանանք, եթե Ռուսաստանը առաջի պլան է բերում այդ ոչնչացված պայմանագիրը, իմ համար ոչնչացված պայմանագիրը, որտեղ դրա դրույթները վաղուց վանից բռնաբարվել եւ պատրվել դեն են նետվել Ադրբեջանի կողմից, Ռուսաստանը այդ պայմանագիրը այլոց իրավական ուժ, ոչ թե իրավական ուժ։ Լավ, մեր վարկագիծը որը պետք է լինի այս դեպքում։ Մենք ինչ պետք է անենք։ Մենք կրկնում ենք, մենք այսքան անկոր ոչ միայն մենք, նաև շատ կողմեր հղում են անում միայն այդ փաստաթի, որովհետև միայն դա գոյություն ունի։ Բարի մնացական, պետք է շատ ազնիվ լինել։ Մեր հնարավորությունները այսօր այնքան համեստ ու սուղ են, որ ինչ անելու այլընտրանքները մենք չունենք։ Մենք պետք է ապավինենք այն գործիքակազմին, ինչին այսօր տիրապետում են։